Արցախ և Պուտին։ Ամեն մի արցունի մեկ պատասխան։ Այս օրերին Արցախի վրա Ադրբեջանի հարձակումների ժամանակ նախավերջին ֆիլմում ես այդ մասին խոսել եմ, դրա համար այսօր այս ֆիլմը ընդհանրապես պետք է չլիներ, բայց քանի որ նայելով Հայաստանում ինչ է կատարվում և հասկանալով, որ լավ չեք ըմբռնում այս ամենը, թե իրականում ինչ է կատարվում և ռուսամետ կամ պուտինամետ կամ այդ լրտեսներն էլ ավելի շատ խեղաթյուրում են, դրա համար նորից այս հարցի մասին խոսեմ, Արցախում ինչ է նորից իրավիճակ փոխվել, որպեսզի հասկանալի լինի, շատ արագ խոսենք այս մասին։ Ինչպես մենք գիտենք և ասվել է, Պուտինը Ռուսաստանի Նիկոլն է, միայն այստեղ հարցը որն է։ Իվան Գրոզնոց սկսած մինչ օրս բոլոր ռուսական ղեկավարները դրանք անգլիական լրտեսներն են, անգլոսաքսոնական լրտեսներին։ Միայն Անդրոպովը չի եղել և Չերնենկոն, քանի որ իր մահով պետք է արագ մահանար, և Անդրոպովին սպանեցին, մնացածը բոլորը անգլիական լրտեսներ են եղել։ Հիմա կասեք ինչի Նիկոլայ II-ին սպանեցին, Նիկոլայ II-ը նաև թագավորական ընտանիքի անգլիական բարեկամներ, ազգականը, նրան սպանեցին և վերացրեցին ընտանիքը նրա համար, որպեսզի Ռուսաստանը ցար չունենա, միապետ չունենա։ Այսօր այս երեքը, որոնց Բայդենը և այս երեքը, որոնց ցուցադրում եմ, ապա նրանք բոլորն էլ նույն ծաղրածուներն են, ինչպես Նիկոլը, միայն նրանք առաջնակարգ են, այսինքն նրանք հսկվում են Անգլիայի կողմից։ Իսկ քանի որ Պուտինը ամենամեծ երկիրն է Սովետական Միության, Պուտինը հսկում է մնացած սովետական այդ հանրապետությունները։ Եվ դրա համար Նիկոլը նշանակովի ազնվորություն է Պուտինի կողմից, իսկ Պուտինը և սրանք երկուսը նշանակովի են անգլիական կառավարության կողմից։ Կարճ ասեմ, աշխարը 3000 տարի հսկում են անգլիացիք իրենց թորներով, ծորներով և այլն, թագավորական ընտանիք, որոնք 143 անդամներ են, որոնք նստում են, թե որ հարցը ինչպես լուծեն, իսկ սրանք կատարողներն են։ Եվ ինչի Պուտինը հարցակվեց Ուկրաինայի վրա, նախորդ ֆիլմում ասել են, որպեսի ավերի, այնտեղ դարձնի ավերակ, նույնը հնարավոր է Լեհաստան և մյուս սոցձերկրները, քանի որ նաև արևմուտքին ձերք է տալիս այդպիսի իրավիճակ, որպեսի ունենան այդ երկրները։ Եվ այսօր մենք բոլորս էլ գիտենք, որ փակվել է նաև Ռուսաստանի գազի և նավթի մատակարարումը Եվրոպային, որոշ տեղերում դեռ մատակարարում է, իսկ ընդհանրապես որոշ երկրներ արդեն հրաժարվել են և չեն ընդունում ռուսական նավթն ու գազը։ Քանի որ սրանից ամեն ամիս ռուսները, Պուտինը ստանում էր օրական 1 միլիարդ դոլար, ապա այդ գումարները այժմ իջիք են վերացում։ Բայց քանի որ Պուտինը ունի իր նաև այլ տարբերակները, որը նախավերջին ֆիլմում խոսվել է, Պուտինյան վաղեմի հնարքի մասին եմ այժմ ասում։ Բաքու ջերյան նավթամուղն է, այսինքն փառուղ գյուղը և դիրքերը Պուտինը տվեց Ալիևին և իբր նրա այդ զորքը կանգնած խաղապահները պետք է պաշտպանեին, բայց իրականում այսօր 24-25-ին և երևի ավելի շատ էլ տա նրա համար,
Քանի որ այստեղով դեպի Եվրոպա է անցնում ռուսական գազն ու նավթը, քանի որ Ռուսաստանը այլ ճանապարհներ չունի, քանի որ նրան տնտեսական փակուղու մեջ է դրել աշխարհը. Եվ հենց սա է հարցը, և հարցի պատասխանը նա է, թե ինչու Ալևը խախտեց բոլոր կանոնները և մտավ փարող գյուղը, իբր համաձայնություն կան Նիկոլի հետ, և այս անասունի ձեռքն էլ կտան մի փաստաթուղթ, որը ինքը կստորագրի. Սա է ամբողջ հարցը. Եվ այժմ դիտարկենք լրտես ոչխարներին. Լևոն Տեր-Պետրոսյան և այս չորսը, որոնք հիմնականն են այստեղ հանդիսան։ Ինչ են նրանք կատարել։ Նրանք լինելով Ռուսաստանի լրտեսներ, ավիրել, ոչնչացրել են Հայաստանը։ Ոչ միայն ավիրել, ոչնչացրել են, այլև հանքերը այնպես են ավիրել, որ այլևս այնտեղ ոչինչ չկա։ Այսինքն Հայաստանի, եթե Հայաստան պետությունը գոյատևի, ապա միակ միջոցը գոյատևելու դա մարդկային խելքն է և որոշ չափով գյուղատնտեսությունը ներքին պահանջների համար, քանի որ Հայաստանում ոչինչ չի կատարվել, բայց Ուկրաինայում ընդհակառակը ամեն ինչ կատարվում էր։ Եվ այսօր այս ծաղրացուների մի դրվակ հիշեցնեմ, ինչպես հիշեցնում է Վարդան Ղուկասյանը, որպեսզի հասկանա։ Սա իմանալով, որ Նիկոլի Աննան լրբի մեկն է, Նիկոլի ներկայությամբ Աննայի հետ կենակցում է փնթի ձևերով, և այսօր Նիկոլն ու ինքը բարեկամներ են իրար հանդիսանում, այսինքն այս շրջապատում ամեն ինչ լեկտույցյան, ամեն ինչ կեղծիքի կեղտոտության վրա է դրված։ Եվ եթե մենք մտածում ենք, որ Ռուսաստանը կամ Պուտինը պետք է մեզ պաշտպանի, կամ Բևերը մտածում է, որ Ամերիկան է մեր միակ հույսը, այստեղ բացեմ խաղաթղթերը, որպեսի պարս լինի։ Խրուշչովի ժամանակ, Խրուշչովը, ինչպես գիտեք, ամեն ինչ ոչնչացնում էր, միայն կուկուռոզի դաշտեր էր ստեղծում։ Դա Բերիայից հետո ժողովրդին զբաղեցնելու ձև էր։ Ինչպես նաև գիտենք, Բրեժնևը, Ցելինը, Մալայա Զեմլյա և այլն, մտնելով Աղվանստան, Բայկալ Ամուրյան երկաթուղին, որը մինչ օրս նորմալ չի էլ աշխատում և այլն, այսինքն այդ լրտեսների միսիան էր, եթե կան 60-ից ավել կամ 55-ից ավել մարդիկ միգուցե հիշեն կամ ուշադիր եղած լինեն, որ Բրեժնևը հայտարարեց, որ մեզ փոքրիկ մասնիկներ պետք չէ, մենք պետք է կառուցենք աշխարհում ամենամեծ բաները։ Եվ հենց դա իր լրտեսության գագաթնակետն էր ոչնչացնելու սովետական միությունը։ Այսօր անգլոսաքսերը շատ ավելի առաջ են անցել, կարելի ասել մի 500 տարի առաջ են անցել, քան ամբողջ աշխարհը։ Նույնիսկ եթե մենք վերցնենք 1970-80-ական թվականներին Ճապոնիան, Գերմանիան, Ֆրանսիան, իրենց արտադրանքներով ռադիոտեխնիկա, կալկուլյատորներ և այլն, ապա այսօր նրանք նույնպես միայն կատարողներ են։ Այսինքն այսօրվա հսկվող սիստեմը
Կամպյուտերներ և այդպիսի սիստեմները բոլորը, դրանք անգլոսաքսերի ձեռքում են։ Եթե ձեզ թվում է, որ այդ ձեր ձեռքի հեռախոսները նորագույն, դրանք տարբեր երկրներում տարբեր ֆիրմաներ են արտադրում, ապա այդտեղ նույնպես սխալվում եք, այդ բոլորը դա նրանց, ինչպես նաև լրտեսներին տրվող հրահանգները, նրանց սխեմաներով է աշխատում։ Օրինակի համար, եթե մենք վերցնենք Չինաստանը և Չինաստանի այդ նորագույն հեռախոսները և հետո համեմատենք iPhone-ի և այլ հեռախոսների հետ, ապա նա համարյա ոչնչով չի զիջում, այսինքն ամեն ինչ տեխնոլոգիան ներդրված է անգլոսաքսոնական նաև այնտեղ, որպեսզի նույնպես նրանք արտադրեն, բայց Ռուսաստանը, Հայաստանը նման երկրներ նույնիսկ Գերմանիան չունի։ Եթե Գերմանիայում օրինակի համար կամպյուտերներ Եվրոմիության մեծ մասը Գերմանիայի նախ ներմուծում, այնտեղից բաժանվում մյուս երկրներին, Գերմանիան միայն օրինակի համար կամպյուտերը հավաքում է, միայն շուրուպները ձգելով, իսկ մնացած ամեն ինչ կատարվել է այն երկրներում, որտեղ անգլոսաքսերն են։ Այս ոչխարների հետ համաձայն չեմ, որ Ռուսաստանի պոչը պետք է բռնել և վերջ, ինչպես քորշունն է ասել և նրա երեք լակոտները, և նույնպես թուրքերի հետ քերվայություն անելը, դա ամենասխալն է։ Բացատրեմ նաև այս պահը, որպեսզի հասկանալի լինի։ Մենք թուրքին ու ազերին մեղադրում ենք, թուրքն ու ազերին իրենք էլ լավ գիտեն, թե կուս մուսուլման արաբական երկրները, Իրանը և այլ երկրներ շեշտում են, որ դուք եկվոր քոչվորներ եք, սրանք հայկական կամ այլ էթնիկ հողեր են, դրա համար նրանք ամեն գնով պետք է իրենցով անեն և մեզ ոչնչացնեն։ Բայց մեզ ոչնչացնելու ճանապարհին այս ոչխարները ինչ են արել, միայն թալանել են։ Եվ եթե մենք հաշվենք և հաշված լրիվ մեր ֆինանսիստ տղաների միջոցով բոլոր հանքավայրերը և այն ինչ Հայաստանը արտադրել է, դա կազմում է 4 տրիլիոն դոլարից ավելի։ Եվ այսօր, եթե սրանց բռնես, կախարան անես և փորձես այդ 4 տրիլիոնը հետ բերել, ապա այդ 4 տրիլիոնը չկա։ Այսինքն սրանք ոչ միայն լրտեսություն են արել, այլև Պուտինին, իրենց այլ տերերին տվել են այդ գումարները, որպեսզի 30 տարի հանգիստ լինեին։ Եվ 30 տարին լրանալուց հետո Նիկոլի գլխին կոտրեցին և այս լկտին այսօր, թեգուս իր ընտանիքի համար ավելի բարվորդ կլինի, ինքը իրենք գնդակահարի, քան մինչև վերջ կատարի Պուտինյան հրահանգները։ Այստեղ մի փոքր համաձայն եմ միայն Արա Պապյանի հետ, թեպետ այդ մասին ես ավելի շուտ եմ ասել, և դա ամենամոտ ճշմարտությունն է, անգլոսաքսերը, ինչպես նշեցի, արդեն 500 տարի մեզնից, 400, 300, մինչև 100 տարի այլ երկրներից պոկվել են առաջ։ Եվ նրանց թրիչքային անցումը մեզ բոլորիցս, եթե մեզ մոտ 1 տարի է, 10 տարի, ապա նրանց մոտ 1 ամիս է, այդպիսի հարաբերությամբ մենք հետ ենք ընկնում անգլոսաքսերից, ինչպես նաև ամբողջ աշխարհն է հետ ընկնում նրանից։ Եվ այսօր անգլոսաքսերը վախենալու ոչինչ չունեն, որպեսզի այդ տարածությունում, որտեղ
իրական հայկական էթնիկ հողերն են, հայերը սապրենք, քանի որ արդեն նրանցից հետ ենք մոտ 500 տարի։ Եվ անգլոսաքսերը դա լավ գիտեն, եւ միգուցե փորձում են նախ Պուտինի, Ռուսաստանի հարցերը լուծեն, եւ հետո նաեւ մեր Հայաստանի կարգավիճակի կամ Արցախի կարգավիճակի հարցը որոշեն։ Քանի որ եթե նրանք ավելի շուտ ցանկանային, ապա Սերժիկ լինել թե Նիկոլ անմիջապես կհանեին, ինչպես գիտենք, ամերիկյան դեսպանատուն ամենամեծն է եւ 1000 հոկեանոց դեսպանատուն փոքրիկ Հայաստանում, եւ անմիջապես կդնեին իրենց մարդուն։ Ինչպես Կոսովոն արեցին, նույնը կարող էին նաև կատարել Հայաստանում և ազատագրել Հայաստանն ու Արցախը։ Այստեղ նաև Ուկրաինայի հարցում այս երեքի մեջ, այս երեք լրտեսների, Մակրոնի, Բայդենի և Պուտինի միջև, նաև կա համաձայնություն, նրանք մեկն մեջ իրար հետ զրուցում են։ Այստեղ հարցը որն է։ Այստեղ հարցը եվրոպական մի քանի երկրներ են՝ Լեհաստան, Չեխոսլովակիա, Ռումինիա, Բուլղարիա հիմնականում, որբիսի նրանց վրա կամ նրանց մի քաղաքներ, մի քանի քաղաքների վրա Պուտինը գցի ատոմային զենք կամ քիմիական կամ բակտերիալական, թե ոչ։ Եվ որոշում են ինչպես դա կատարի Պուտինը։ Քանի որ ինչպես նշեցի, եւ միայն ես հետևել եմ նրանց խոսքերին, նույնիսկ կարդացել Գևորգ 5-ի, Գևորգ 6-ի, նաեւ Եղիսաբեթ 2-րդի իմ դեռ չծնված ժամանակվա նրանց հրամանները, եւ դրանք բոլորը իրականություն են։ Ինչպես Պրինց Չարլզն է ասել, Պուտինը լինելու է 21-րդ դարի Հիտլերը, եւ պատահական չէ, որ Պուտինը հենց այդ քայլն էլ կատարում է։ Բայց ինչու է մինչև վերջ Պուտինը, ինքը լինելով լրտես եւ բազմաթիվ հայերի հետ մտերիմ լինելով, փորձում հայերիս այսքան վատություն անի։ Արա Պապյանը այստեղ շեշտում է, որ ռուսներին ավելի ձեռք է տալիս թուրքերը, քան հայերս լինենք այստեղ, հնարավոր է որոշ ժամանակ հետո վերադառնա Կովկաս, մեր տարածաշրջան։ Դա իհարկե սխալ է, քանի որ Պուտինը ինքը լինելով լրտես, նա միայն նրանգներ է կատարում։ Եվ այստեղ ինչ են փորձում մինչև վերջ հայերիս նաև ոչնչացնեն, եւ հետո այդ տարածությունը միգուցե մեզ չեն տալու, միգուցե մեզ են տալու։ Դրա համար արդեն պարզ է, որ Պուտինը վերջացած անձնավորություն է, և Պուտինը պետք է կատարի նաև ատոմային այդ քայլերը։ Մեզ համար ամենաձեռնտու պահը Պուտինը, որպեսզի մի քիչ երկար մնա և ատոմային հարձակում կատարի նաև Թուրքիայի և Ադրբեջանի վրա, վերջնականապես մեր հարցը այդտեղ կլուծվի։ Եվ դրանով հայերին և Ռուսաստանում և համայն հայերին համար սիրելի կդառնա Ռուսաստանը և Պուտինը։ Բայց Պուտինը այդ քայլին չի գնա, քանի որ իր տերերի հրահանգները միգուցե այլ են։ Ինչ եմ այսօր կծկտուր խոսում և մի քիչ այստեղից այնտեղից, քանի որ 4 աղբյուրներից ունենք անգլոսաքսերի հավաքների գնահատականները մեր տարածաշրջանի և Հայաստանի վերաբերյալ, որոնք մեկը մեկին հակասում են, բայց մինչ այդ մենք միշտ ունեցել ենք միայն նորից 4 աղբյուրներից, բայց համանման կարծիքներ տարբեր հարցերի շուրջ,
Այսօր պարշը թե ինչ են այդ կարծիքները իրարից հեռանում։ Ամենայն դեպս հայերին ինչ-որ ժամանակ հետո պետք է, եթե ոչ այսօր ոչ վաղը, պետք է տրվի մեր էթնիկ հողերը բնակության համար, թե որքան մաս Հայաստանի Հանրապետությունից ավելի մեծ տարածություն։ Դա բոլոր 4 հավաքական զրույցների արդյունքն է։ Եվ Պուտինը եւ մի քանի երկրներ, որոնք կմիանան Պուտինին եւ կոչնչացնեն արևելյան Եվրոպան, նաեւ մուսուլմանական աշխարհի մեծ մասի բնակչությանը, դա փաստ է, որ դա պետք է կատարեն։ Եվ այստեղ հնարավոր է նաև, որ մինչև հասնեն նաև Իտալիա, Իսպանիա, Ֆրանսիա, Գերմանիա եւ այնտեղ էլ այդ ալիքը տեղի ունենա։ Եվ այսօր ճշգրտում են, թե Պուտինը որտեղ պետք է գցի այդ ռումբերը։ Իհարկե մեզ համար ամենաձեռնտու տարբերակը, որպեսի ավետ մեր տարածաշրջանից թուրքերն ու ազերիները վերանան։ Թուրքերն ու ազերիները պետք է շատ լավ հասկանան, որ եթե հայերը չկան, իրենք այս տարածաշրջանում անգլոսաքսերի համար ընդհանրապես ձեռնտու չեն։ Ես դա խոսել եմ շատ ֆիլմերում, միգուցե 1 տարի առաջ։ Եվ դրա համար թուրքերը և ազերիները պետք է ատամները սրած հայերի պաշտպանեն, ոչ թե փորձեն ամբողջը վերցնել և մտածելով, որ դա իրենցն է, քանի որ եթե հայերը չկան, իրենք այդտեղ ընդհանրապես պետք չեն։ Ընդհանրապես թուրքերը կատարել են իրենց միսիան, այսինքն թուրքերը ոչնչացրել են Եգիպտոսից բռնած մինչև եվրոպական երկրներ, Օսմանյան կասրությունը, որքան կա այժմ, չցուցադրեմ, ֆիլմերում կա, այդ ամբողջ հայկական կառույցները, քարերը, որոնք խոսող քարեր են, բոլորը ոչնչացրել են, նույնը ազերիները։ Թուրքերը ընդհանրապես այսօր, եթե Հայաստանը չլինի, այլևս պետք չեն անգլոսաքսերին։ Ազերիները պետք կլինեն որոշ ժամանակ, մինչև նավթ ու գազը հատնի, և նրանց հետո նրանք էլ պետք չեն անգլոսաքսերին, նրանց կփոխարինեն այլ ազգերով, ցեղերով, միգուցե եվրոպացիներին բերեն այդտեղ, ոչ թե հույներին, այլ եվրոպացիներ, ֆրանսիացիներ, գերմանացիներ և այլն, որոնք ավելի փոքր տարածության վրա ավելի մարդականակը շատ է և այդպես լինի։ Դրա համար, եթե մենք մտածում ենք, որ Ուկրաինայում Պուտինը պարտվեց կամ Ուկրաինան հաղթեց, դա այդպես չէ։ Ինչպես կանխատեսում էի, Պուտինը պետք է ավերակ դարձնի ամբողջ Ուկրաինան, որից հետո հանձնի։ Հենց դա է նպատակը նաև արևմուտքի, որ ուժեղ Ուկրաինա, ուժեղ Լեհաստան, ուժեղ Ռումինիա, Բուլղարիա, Չեխոսլովակիա, իրենց պետք չի ընդհանրապես, և մարդականակն էլ այդ երկրներում պետք է այսօրվա տվյալներով այդ երկրները, որ կան, դրանց 1/10 մաս, ոչ ավելի։ Իսկ ինչ վերաբերում է այսօրվա Հայաստանում ծեծող հարցին, ապա դրա պատասխանը սա է. Պուտինյան գազն ու նավթը անցնում է Բաքու ջերյանով, դրա համար, որպեսի վճարվի ալևին, Պուտինը տվել է նաև փարուխը և դրանից ենկոմ միգուցե ավելի մասել տա։ Ամեն ամիս մենք ստանում ենք տեղեկություններ և այդ տեղեկությունները վեր ենք լուծում, որի հիման վրա անգլոսաքսերից իհարկե, ոչ մի անգամ այսպիսի խառնաշփոթ տեղի չի ունեցել, և հենց անգլոսաքսերի մարդը, որը ուղարկել է դրանցից մեկը, նշում է նաև, որ քանի որ ատոմային, քիմիական, բակտերիալական նաև պատերազմ է լինելու,
դրա համար նրանք չեն կարողանում կոնկրետ կողմնորոշվել նաև Հայաստանի հարցը։ Դրա համար ինչպես այդ Արա Պապյանի խումբն է, թե նրանք Լևոնի խումն են, թե ում խումն են, թե Ամերիկայի խումն են, դա կարևոր չէ։ Այսօր ամբողջ հայերը թեկուզ Նիկոլը պետք է սուտ հիվանդանա և անցնեն այդ կողմը, և նրանք լինեն կառավարությունը և անմիջապես կատարվի այն ինչը, որ Արա Պապյանի ծրագիրն է, Վիլսոնյան Հայաստանի դատարանով հաղթանակ, թե դրանից հետո ինչ կլինի։ Բոլոր ամեն ինչ արդեն փորձվել է, և ես 14 թվականին, 2002 թվականին նաև ռուսեր են, և դրանից առաջ Պուտինին նստելու ժամանակվանից միշտ ասել եմ, Պուտինը հանդիսանում է անգլոսաքսոնական վերջին ռուսական լրտեսը, միգուցե Ռուսաստանը վերանա, կամ Ռուսաստանի հարավային մասերը նաև կցեն այլ երկրների կամ վերցնեն անգլոսաքսերը։ Դրա համար Պուտինի գործողությունները նման են Հիտլերի գործողությանը, և այսօր մեղադրել, որ Ալևը մտել է Արցախ, դա անելու փոխարեն, եթե կան իրոք հայեր, մենք արդեն հաղորդագրություններ ուղարկել ենք, կարող եք նույնիսկ Արա Պապյանի խումբը ասել, որ Ալևը Պուտինյան նավթն ու գազն է Բաքու ջերյանով ուղարկում, դրա համար Պուտինը իր խաղապահներին հետ է պահել, որպեսի Արցախից նաև մի քանի կտորներ միանա դրան, թող Մակրոնը կամ Բայդենը նույնպես իմանան, կամ այս մասին խոսվի բարձրաձայն։ Այսքանը, և հասկացեք, որ ամեն հարցի համար գտեք միայն մեկ պատասխան, երևի կխոսենք այն ժամանակ, երբ որ մեզ անհրաժեշտ կլինի որևէ հարցի շուրջ։ Իսկ այն միակ հարցը, որին փորձեի պատասխանել, բայց եղել են բազմաթիվ հարցեր, մենք վերադառնալու ենք Հայաստան և Հայաստանում այդ Արա Պապյաններ կամ որևէ մեկին միանանք և կառավարության մաս կազմենք, ոչ, թեկուզ հզոր Հայաստանի համար ավել լավել լինել ծածուկ և ճշմարտություն խոսող, քանի որ հզոր ամեն ինչ նույնպես ունի թերություններ, կան բացահայտվել և կատարել նա, որը կարող են կատարել նաև այլ մարդիկ։ Այսքանը, և Փարուխ գյուղի պատասխանը սա է, և ազերիների մուտքը նաև այլ տարածություններ արցախյան Պուտինի կեղտոտ խաղերն են։ Այսքանը։